Mónica. Linum et silinum, jaca jadustre linum. Naš otec rvac je van tati dire kod sume. Pec na unemika harta kam petik. A men ankam na et petik ta paharume. Խնդրում էր փայտիկին եւ իր կոտրած իրերը բլոն այդվում են իր դիմաց, բայց նույն ֆոտված բան է կատարվում։ Այդ քայադուստրը անտառում բոսնելիս կորցնում էր կախարդական փայտիկը։ Այդ դուստրը լաց է լինում, ախր նա չէ կարող կախարդը և իր պայտիկ հետ բերել։ Այդ երկում մի հովի վեր ապրում, նաև ոսխաներին արածեցնելիս գտնում է կախարդական պայտիկը և որոշվում է համար մահակ դարձնել։ Պայտիկը թափահարում է, հոտը քֆում ու ասում. Դե դուք ձեր խոտեք, ես իմ թագավորական նախաճաշն եմ։ Այսպես է ասում հովիվը, ու հենց ուզում է իր տոպրակից իր հացը անել, փայտիկը փայլել է արձակում ու հովիվի համար իսկական թագավորական նախաճաշ է բացվում։ Հովիվն հասկանում է, որ փայտիկը կախարդական է։ Հենց որ ուտում վերջացնում է, հովիվ փայտիկը թափարում է ու ասում. Թող իմ հոտը դառնա երկու էսքան։ Փայտիկը փայլեր է արձակում ու հովիվի ոչխարները շատանում են։ Այդ ժամանակ թագավորությունում ավազակներ էին հայտնվել։ Թագավորը չէ կարող բռնել այդ ավազակներին։ Մի օր ավազակները գողություն են անում, փախչում են ատա, մեկ է մի մեծ ոչխարի հոտ են տեսնում։ Զարմանում են։ Իրենց գողացածը թափում են գետնին, վրա են տալիս հովիվին, բռնում ձեռքերը կապում ու ուզում են հոտ քշեն տանել, բայց ոսխաները տեղը չեն շարվում։ Ավազակները փայտիկով խփում են, էլի ոսխաները չեն շարվում։ Այդ ժամանակ հովիվն ասում է. Այս ոչխարները միայն իմ լեզուն են հասկանում։ Փայտիկը թափահարեք ու ասեք. Տար մեզ քո տիրոջ մոտ, հենց որ ասեք, ոչխարները արագ ձեռուզած տեղը կգնան։ Ավազակները ուրախանում են, փայտիկը թափարում է ու ասում. Տար մեզ քո տիրոջ մոտ, փայտիկը փայլեր է արձակում ու ավազակներն ու հովիվը հայտնվում են թագավորի պարապում։ Հայքայադուստրը շատ է ուրախանում, մեկ փայտիկի գտնելու համար, մեկ ավազակների բռնելու համար, մեկ էլ հովիվի համար, որի շատ է ուրախանում ու ամուսնանում է նրա հետ։ Բարի գիշեր։
Ready.